Adobe XD-ում մենք կարող ենք ստեղծել սիմվոլներ, որոնք մեզ թույլ են տալիս օգտագործել որևէ մի օբյեկտ մեր պրոյեկտի բավականին շատ արբորդների վրա. Այդ կրկնօրինակները, այսինքն սիմվոլները, կապված են լինում հիմնական ծնող օբյեկտի հետ, այսինքն նրա հիմնական սիմվոլի հետ. XD-ում այդ սիմվոլները մենք կարող ենք պահպանել ասես թվանակի սիմվոլ բաժնում, եւ եթե մենք օրինակ ունենք այս օբյեկտը, որը մենք ընտրում ենք, ապա մենք կարող ենք սեղմել պլյուսի վրա եւ ավելացնել սիմվոլը, կամ եթե մենք ցանկանանք, կարող ենք ընտրել սիմվոլը եւ շորտկաթով Ctrl կայով ավելացնենք մեր սիմվոլի վահանակը։ Այս սիմվոլները, որոնք մենք ավելացրեցինք վահանակին, նրանք այժմ կապված են հիմնական սիմվոլի հետ, եւ այստեղից մենք կարող ենք ինչպես օրինակ տեղավորել այս սիմվոլի կրկնօրինակները մեր artboard-ի վրա, այնպես էլ կարող ենք այստեղից, եթե մենք սեղմենք Alt-ը, copy անենք։ Այժմ եթե մենք ընտրենք որևէ մեր սիմվոլը եւ այստեղից ցանկանանք ջնջենք, տանք delete, ապա դուք կտեսնեք, որ մեր օբյեկտները կպահպանվի, բայց սիմվոլը կանհետանա։ Այժմ մենք նորից կարող ենք ավելացնել այս սիմվոլը եւ այստեղից կա նաեւ highlight on canvas, այսինքն եթե մենք սեղմենք, ապա այդ սիմվոլի շուրջը հայտնվում է այս կապուտ եզրագիծը, որը մեզ թույլ է տալիս գտնել մեր աշխատանքային միջավայրում այդ սիմվոլը։ Ասենք, որ նաև սիմվոլ մենք կարող ենք ստեղծել տեքստից, դուք տեսնում եք այժմ մենք ավելացրեցինք այս սիմվոլը, այս սիմվոլների հետ եթե մենք աշխատում ենք, եթե մենք երկու անգամ սեղմենք, ապա մենք կմտնենք խմբագրման ռեժիմը, եւ եթե մենք օրինակ հիմա փոխենք գույնը, ապա դուք կտեսնեք, որ նաեւ կփոխվի նրա գույնը այս սիմվոլի վրա։ Եթե մենք ունենք մի քանի այդ սիմվոլ եւ ցանկանում ենք այս սիմվոլը անջատել այս սիմվոլից, մենք նրան պետք է անենք ungroup symbol։ Երբ որ մենք անում ենք ungroup symbol, մենք կարող ենք փոխել նրա գույնը եւ նա չի ազդի այս մնացած սիմվոլների վրա։ Իսկ եթե մենք օրինակ այժմ խմբագրենք այս սիմվոլը, փոխենք նրա գույնը, ապա դուք տեսնում եք, որ նաեւ փոխվում է նրա հետ կապված սիմվոլի գույնը։ Այսինքն սիմվոլները link են արված հիմնական սիմվոլին, եւ եթե դուք ուզում եք խմբագրել այս մի սիմվոլը առանձին այս սիմվոլներից, դուք պետք է նրան անեք ungroup symbol։ Այժմ եկեք մաքրենք այս մեր սիմվոլները եւ այստեղից delete անենք այս մեր սիմվոլը։ Եթե մենք ունենք մի քանի հատ օբյեկտ, օրինակ այս օբյեկտը եւ այս օբյեկտը, փոխենք նրա գույնը եւ մենք այն անենք group կամ օգտագործենք Ctrl G shortcut, այժմ նրանից ստեղծենք սիմվոլ, ապա այստեղ մենք կարող ենք երկու անգամ սեղմենք եւ առանձին խմբագրենք սիմվոլները, քանի որ նրանք գտնվում են խմբի մեջ։ Դուք տեսնում եք, որ այժմ փոփոխվեց այս սիմվոլը, այսինքն մենք կարող ենք աշխատել նաև սիմվոլի խմբի հետ առանձին նրանց խմբագրելով։ Եթե մենք մեր աշխատանքում օրինակ օգտագործում ենք button-ներ, կոճակներ, ենթադրենք մենք ունենք այսպիսի մի button, որը մենք պետք է օգտագործենք մեր պրոյեկտում, կեք նրան տանք նաև ստվեր, և տեղավորած ունենք որևէ մի տեքստ, ենթադրենք home, գրենք
ընտրենք նրան, փոխենք գույնը, այժմ այս կոճակը, բաթնը, մենք կարող ենք ավելացնել մեր սիմվոլներին և ենթադրենք մենք մեր պրոյեկտում ցանկանում ենք ստեղծել մենյու։ Երբ որ մենք ստեղծեցինք այդ մենյուն, ենթադրենք մեզ հարկավոր է փոփոխել այս սիմվոլի վրա գրված տեքստը։ Դրա համար մենք հնարավորություն ունենք այստեղ սեղմելով այս տեքստի վրա փոխել, ենթադրենք այստեղ գրենք կոնտակտ, իսկ այս մեկը ընտրելով ենթադրենք գրենք լոգին։ Այժմ մենք փոխեցինք, բայց չփոխվեց այն նաև մեր սիմվոլում։ Եթե մենք այս սիմվոլը ընտրենք, անենք աջ կլիկ և այստեղ տանք Update All Symbols, ապա մեր մոտ բոլոր սիմվոլները կփոփոխվեն։ Սա հնարավորություն է տալիս մեզ նախ փոխել վրայի տեքստը կամ bitmap-ը նրա, որը մենք օգտագործում ենք, առանց ungroup անելու այդ սիմվոլը, իսկ եթե մեզ հարկավոր է, օրինակ ունենք մենք 50-ատ icon մեր պրոյեկտում և ուզում ենք փոխենք նրա վրա որևէ մի դետալ, ապա այդ փոփոխությունից հետո մենք անում ենք update symbol և մեր սիմվոլը update կլինի բոլոր այդ սիմվոլների համար։ Սա թույլ է տալիս տեքստի և նկարների հետ աշխատելիս օգտագործել այս հատկությունը, որը նաև կոչվում է override, այսինքն վերափոփոխել այդ սիմվոլի հատկությունը։ Եթե մենք ցանկանում ենք որևէ մի սիմվոլ փոխել մեկ այլ սիմվոլով, մենք կարող ենք այդ սիմվոլը ուղղակի տեղափոխենք այդ սիմվոլի վրա և մեր բոլոր սիմվոլները կփոփոխվեն այդ սիմվոլով։ Սա բավականին հեշտ պրոցեդուրա է, եթե մենք ցանկանում ենք մեր պրոյեկտում, որը բաղկացած է 100-ից ավել արդյունքներում, փոխել շատ արագ որևէ մի սիմվոլ այլ սիմվոլի հետ։ Բացի դրանից, այս վահանակում մենք ունենք search և այս վահանակում մենք կարող ենք տարանջատել մեր դիտումից մնացած բաժինները, օրինակ ստիլերը, color-ները և սիմվոլները։ Այս սրճի օգնությամբ մենք նաև կարող ենք օրինակ գրենք ես տառը և դուք տեսնում եք, որ մեր մոտ օրինակ հայտնվում է այս սիմվոլը։ Բացի դրանից, այս սրճում մենք կարող ենք մանգալ գույներ կոդով, եթե մենք օրինակ գրենք նրա առաջի տառը այս կոդի հեքսադիմալ, ապա մեր մոտ գույներում կհայտնվի այն գույնը, որը մենք օգտագործել ենք, և հեշտությամբ մենք կարող ենք գտնել այդ գույները։ Բացի դրանից, եթե մենք ընտրում ենք սիմվոլը, նորից ասենք, որ սա հնարավորություն է տալիս շատ հեշտությամբ գտնել այդ սիմվոլները մեր օբյեկտում։ Մենք ունենք Reveal Symbol in Assist, այսինքն եթե մենք ունենք որևէ մի սիմվոլ, մենք կարող ենք ընտրել այդ օբյեկտը և տանք Reveal, որից հետո կապուտ գծով կհայտնվի այն սիմվոլը, որը հանդիսանում է նրանց համար հիմնական օբյեկտը։